ԴՈԳ կուսակցության լրատվականը գրում է. «Հարգելի հայրենակիցներ, վերջին օրերին հրապարակային դաշտում մեծ ակտիվությամբ քննարկվում է իմփիչմենթի գործընթացը։ Քաղաքական ուժերը հանդես են գալիս գնահատականներով, որոշ դեպքերում փոխադարձ մեղադրանքներով։ Շատերն են հարցնում՝ ինչու է ԴՈԳ կուսակցությունը լռում։ Պարզ է, մենք հետևում ենք։ Լռությունը երբեմն առավել հզոր է, քան աղմուկը։ Մենք լիարժեք պատկերացում ունենք՝ ինչ է տեղի ունենում, ովքեր են դերակատարները և ինչով է ավարտվելու այս գործընթացը։ ԴՈԳ կուսակցությունը որևէ առնչություն չունի այս ներկայացման դերաբաշխման հետ։ Մեզ համար ակնհայտ է, որ բեմում կանգնած են նույն համակարգի տարբեր արտահայտությունները, նախկին և ներկա իշխանությունները, որոնք տարիներ շարունակ ձախողել են պետական կառավարման բոլոր շերտերը։ Թող նրանք շարունակեն իրենց շոուն, ժողովուրդն արդեն ճանաչում է բոլորին։ Մենք չենք շտապում խոսել, բայց երբ ԴՈԳ կուսակցությունը խոսի, դա լինելու է քաղաքական պայթյուն, որը կկտրի այս արհեստական հակադրությունների շղթան։ Դա չի լինելու հերթական հայտարարությունը, այլ լինելու է ցնցում, որը կբերի համակարգային վերանայում։ Ժամանակը մեր կողմից է, ժամանակն աշխատում է հօգուտ մտածված, կազմակերպված ու պատասխանատու քաղաքականության, և երբ մենք խոսենք, մեր խոսքն այլևս հնարավոր չի լինի անտեսել»։